Ադրբեջանը հետախուզում է հայտարարել Հայաստանի երկրորդ ու երրորդ նախագահներ Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյանի նկատմամբ այս մասին հայտարարել է Ադրբեջանի դատախազության ներկայացուցիչը։ Սարգսյանին և Քոչարյանին մեղադրում են ազգային թշնաման գրահրելու և Լեռնային Ղարաբաղում իշխանությունը պատգամավորների շրջանային խորհրդին փոխանցելու համար։ Փաստացի նրանք մեղադրվում են Արցախյան շարժման ընթացքում իրենց գործունեության համար։ Հայաստանն ժամանել Ադրբեջանի խորհրդարանի պատգամավորները Երևանում նրանք կմասնակցեն Եվրանեստի խորհրդարանական վեհաժողովի հանձնաժողովների փետրվարի 22-ին կայանալիք նիստերին։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Մարիա Կարապետյանն ասել է, որ նրանց հետ ոչ ֆորմալ շփումներ չեն լինելու։ Այսօր մեկնարկել է 2020 թվականի պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող ազգային ժողովի քննիչ հանձնաժողովի աշխատանքը, խորհրդարանական ընդդիմությունը չի մասնակցել առաջին նիստին, մինչ այդ նրանք արդեն հայտարարել էին, որ չեն պատրաստվում մասնակցել հանձնաժողովի աշխատանքներին։ Արդարադատության նախարար Կարեն Անդրեասյանը մեկնել է Իրան, երկու երկրների արդարադատության նախարարները ստորագրել են համագործակցության հուշագիր, որի շրջանակներում կողմերը կարող են համագործակցել մարդու իրավունքների, կոռուպցիայի դեմ պայքարի, երեխաների իրավունքների և միջազգային իրավունքի, ՄԱԿ-ի կոռուպցիայի դեմ կոնվենցիայի իրականացման և մի շարք այլ ոլորտներում։ Պեկից հայտնել են, որ ուսման վարձավճարի փոխհատուցման նպատակով եկամտային հարկի վերադարձի իրավունքից օգտվելու համար ՊԵԿ դիմել է շուրջ 870 ուսանող, որոնցից 748-ին արդեն վերադարձվել է եկամտային հարկի գումարները շուրջ 264 միլիոն դրամի չափով։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Վահրամ Դումանյանն այսօր հայտարարել է, որ բուհերի օպտիմալացում կլինի, բայց չեն պատրաստվում ստիպողաբար անել դա։ Նախարարի տեղակալն էլ ասել է, որ ձգտում են աշխարհի լավագույն 500-ակում առնվազն 4 բուհ ներկայացնել։ COVID-19-ի դեմ Pfizer պատվաստանյութի ձեռք բերված խմբականակը բաշխվել է և հասանելի է առողջապահության առաջնային պահպանման օղակներում, պոլիկլինիկաներում և պատվաստումային շարժական կետերում, դրանով կարող են պատվաստվել 12 տարին լրացած բոլոր անձինք։ Ռուսաստանում Միացյալ Նահանգների դեսպանատունը նախազգուշացրել է Ռուսաստանի խոշոր քաղաքների և Ուկրաինայի սահմանի մոտ հասարակական վայրերի վրա հարձակումների սպառնալիքի մասին։ Դիվանագիտական առաքելությունը, վկայակոչելով ԶԼՄ-ների հաղորդագրությունները, չի բացառել Մոսկվայի և Սանկտ Պետերբուրգի առևտրի կենտրոնների և մետրոյի կայարանների վրա հարձակումները։ Դոնեցկի օդանավակայանի մոտ պայթյուն է որոտացել, հայտնել է ՌԻԱ Նովոստին։ Նշվում է, որ պայթյունի ձայնը լսվել է մի քանի կիլոմետր հեռավորության վրա, այլ մանրամասներ դեռ չեն հաղորդվում։ Լեհ զինվորականները Միացյալ Նահանգների զինվորական անձնակազմի հետ համատեղ զորավարժություն են սկսել Լեհաստանի հարավ-արևելքում, որտեղ անցնում է Ուկրաինայի հետ սահմանը։